Բարձր սարգիլի արնակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինայի դեմ ռուսական լայնածավալ ագրեսիայի 952-րդ օրն է։ Այսօրվա թողարկմանը կներկայացնենք ձեզ համար ընտրած ամենակարևոր լուրերը ռազմաճակատից, կանդրադառնանք նաև քաղաքական լուրերի։ Հաղորդեմ ձեզ օրվա կարևոր լուրերը։ Մինչ ռուսական քարոշությունը Ուգլեդարը վերածում է հերթական Ստալինգրադի, մենք լավ նորություններ ունենք Կուրսկի մարզից, մեր Telegram-ին բաժանորդագրվածները հավանաբար արդեն տեղյակ են։ Ուկրաինան արդեն արտադրում է ռազմաճակատում կիրառվող զինամթերքի կեսը, այս մասին հայտարել է Ուկրաինայի վարչապետը, իսկ Զելենսկին ասել է, որ Ուկրաինան կարող է տարեկան արտադրել 4 միլիոն անօթաչու թռչող սեռ։ Վարշավայի անվտանգության ֆորումի շրջանակներում Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Ուկրաինայի արտգործնախարար Անդրեյ Սիբիգայի հետ։ Բաքուն կողմնակալության մեջ է մեղադրել Վաշինգտոնին, Իսրայելի ռազմական հրամանատարությունը երկրորդ դիվիզիան է տեղակայել Հարավային Լիբանանում Հեզբոլլահի դեմ ցամաքային գործողությունների համար, իսկ Իրանը ապարդյուն փորձեց բալիստիկ հրթիռներ արձակել Իսրայելի ուղղությամբ, որից հետո Իսրայելը նաև սպառնում է Իրանին հարվածներ հասցնել միջուկային և նավթային օբյեկտերին։ ԱՄՆ փոխնախագահ Քամալա Հարիսը Փենսիլվանիայի առանցքային նահանգում նախկին նախագահ Դոնալդ Թրամփից առաջ է 2%-ով։ Այս և ավելին այսօրվա եթերում։ Ուզում եմ հիշեցնել, որ ամենատպավորիչ կադրերը տեղադրված են մեր Telegram-յան ալիքում։ Խնդրում եմ չմոռանալ լայքել, բաժանորդագրվել և տարածել մեր նյութերը, էլ ավելի շատ մեր հայրենակիցների, մեր հարթակները գրավելու համար։ Իսկ ես չեմ դադարում շնորհակալություն հայտնել ձեզ այն աջակցության համար, որը տեսնում եմ ձեր գործողություններում և մեկնաբանություններում։ Իրոք շատ շնորհակալ եմ։ Սկսենք ռազմաճակատից։ Իրավիճակը ռազմաճակատում շարունակում է բարդ մնալ։ Անցած 24 ժամվա ընթացքում գրանցվել է 155 ռազմական բախում, որոնց հետևանքով ռուս օկուպանտները կորցրել են ևս 1130 զինվոր և մեծաքանակ տեխնիկա, մասնավորապես 4 տանկ, 32 զրահամեքենա, 14 հրետանային համակարգ, 71 ավտոմբիլային զինվորական տեխնիկա և 4 հատուկ մեքենաներ։ Հոկտեմբերի 2-ի գիշեր ռուսական զորքերը սովորության համաձայն արդեն շահիդների հարձակումները ամենօրյա են դարձել սեպտեմբեր ամսից։ Ռուսները 32 շահիդ տիպի գրոհային անօթաչուներով հարձակվել են Ուկրաինայի քնած քաղաքների վրա։ Հոպ ուժերը ուղղակի խոցել են 11 անօթաչու թռչող սարք Կիրովոգրադի, Օդեսայի և Սումիի մարզերում։ Հակառակորդի 4 անօթաչու թռչող սարքեր լքել են Ուկրաինայի օթային տարածքը, ետփախչելով Ռուսաստանի ուղությամբ։ Իսկ էլեկտրոնային պատերազմի մեթոդներով չեզոքացվել է ևս 10 գրոհային անօթաչու թռչող սարք հյուսիսային և կենտրոնական մարզերում, բայց կան նաև խոցումներ, մասնավորապես Օդեսայի և Սումիի մարզերում։ Օդեսայում սահմանի անցակետին էին հարվածել, թուրքական գործարարների բեռնատար մեքենաներն էին արվել։ Չենք կարող չանդրադառնալ Ուգլեդարի թեմային, արդեն ունենք պաշտոնական հայտարարությունը, որ պաշտպանության ուժերը դուրս են բերվել Ուգլեդարից։ Որոշումը ընդունվել է հաշվի առնելով զինվորների կյանքը պահպանելու կարևորությունից։ Քաղաքի պաշտպանությունը տևեց ավելի քան 2 տարի, միայն այս մեկ ուղությամբ մեր ուկրաինական ուժերը տասնյակ հազարավոր ռուս ագրեսորների ոչնչացրեցին։ Եթե մարտավարական իրավիճակը պահանջում է մեր զորքերի դուրսբերումը, ապա պետք է հետ քաշվենք։ Ինչպես ցույց տվեց պրակտիկան, Ուկրաինան գիտի, թե ինչպես պետք է հակահարձակվի, վերադարձնի իր տարածքները։ Ես երեկ խոսեցի այս մասին, որ չեմ կարծում, որ մեր ուժերը հակահարձակման կանցնեն նախկին քաղաքը գրավելու համար, պարզապես այն պատճառով, որ այն ներկայումս կորցրել է իր օպերատիվ մարտավարական նշանակությունը։ Ամեն ինչ իր ժամանակն ունի, պատերազմը երկար բան է և ուժերը պետք է հավասարաչափ բաշխվեն։ Միայն մեր գործողությունները ճիշտ կազմակերպելով հետագայում կկարողանանք վերականգնել ժամանակավորապես կորցրած դիրքերը։ Հիշեցնեմ, որ մինչ պատերազմը քաղաքն ուներ 14,000 բնակչություն, բայց պատերազմի սկսվելուց հետո քաղաքը համայացել, անբնակ էր դարձել և հիմնականում օգտագործում էր զինվորականների կողմից որպես այն ժամանակվա համար հարմար դիրք։ Գլխավորը մեր մարդկանց կյանքն է, պահպանելով բանակը կարող ենք հաղթել։ Իհարկե, նման կորուստները ցավալի են, բայց մեզ չեն կարող կոտրել։ Մենք գիտենք մեր հնարավորությունները, մեր բանակը ունակ է ազատագրելու, դա բազմիցս տեսել ենք։ 22 թվականին հարյուրավոր բնակավայրեր են ազատագրվել ռուսներից, և սա ինքնավստահությունը մեզ ներշնչում։
Մեր բանակն ու ժողովուրդը պատրաստ է պաշտպանել իր հողը, իսկ օկուպացված տարածքներում հողն այրվում է օկուպանտների ոտքի տակ։ Այսօր ժամանակավորապես օկուպացված Բերդյանսկում ավտոմեքենա է պայթել։ Ռուսները չեն մեկնաբանում, բայց մենք գիտենք, որ օկուպանտների լիկվիդացումը տեղի է ունենում տարբեր ձևերով։ Կուրսկի մարզում ուկրաինական ուժերը շարունակում են բարելավել իրենց դիրքերը, ավելի ու ավելի ընդլայնելով պլացդարմը և շեղելով ավելի շատ ռուսական ուժեր Դոնբասից։ Չնայած ես անձամբ տպավորություն ունեմ, որ ռուսներն ավելի շատ թալանում են սեփական բնակչությունը Կուրսկի մարզում, քան Կռվում, կամ դառնում են միաժամանակ, որովհետև բողոքները շատ են, որ ռուսական զորքը թալանում է տեղի բնակչությունը, այսինքն երբ նրանք մտել էին Ուկրաինա, թալանում էին ուկրաինական բնակիչներին, իսկ եթե զորքը բերել են Կուրսկի մարզ, ուրեմն Ռուսաստանի Կուրսկի մարզի բնակիչներին են արդեն իրենց իսկ զինվորները թալանում։ Հիշում եք, երեկվա եթերում ասացի, որ կարծես թշնամին շտապում է։ Ըստ երևույթին, նրանց հետախուզությունը ինչ-որ բան պարզել է արևմուտքի և Ուկրաինայի ծրագրերի մասին, և ռուսները շատ վախեցած են։ Մեր հարթակում մենք դեռ չենք քննարկել Ուկրաինայի զենքի արտադրությունը, բայց այսօր մենք բացահայտենք որոշ մանրամասներ, որոնց մեզ իր հերթին բացահայտեց Ուկրաինայի իշխանությունը։ Մենք գիտենք, որ թշնամին մեզ լսում է, դե թող լսի և ավելի շատ վախենա։ Երեկ, երբ ես խոսեցի Ուգլեդարի մասին, հետո ավելացրի, որ պատերազմը կհաղթի նա, ով գիտի, թե ինչպես ավելի լավ պլանավորել իր գործողությունները, և այսպես Ուկրաինայի վարչապետ Շմիգալի տվյալները։ Մարտական գոտում ամեն երկրորդ զինամթերք արտադրվել է Ուկրաինայում, 23 թվականի սպառազինության ներքին արտադրությունը եռապատկվել է։ Այս մասին կառավարության նիստին հայտնել է վարչապետ Դենիս Շմիգալը։ Մեջբերեմ, ամեն օր մենք աշխատում ենք գործընկերների հետ մեծացնելու զենքի մատակարարումը և ամրապնդելու մեր սեփական պաշտպանական արդյունաբերական համալիրի զարգացումը։ 23 թվականին Ուկրաինայում զենքի արտադրությունը աճել է 3 անգամ մեջբերման ավարտ։ Վարչապետի խոսքով ներքին հրթիռային ծրագրի իրականացումը շարունակվում է և երկիրը հասնում է հրետանային համակարգերի և զրահատեխնիկայի արտադրության զգալի ծավալների։ Մեջբերը, մենք գործընկերների հետ համատեղ արտադրություն ենք ստեղծում, ինչպես նաև միջոցներ ենք ներգրավում գործընկերներից Ուկրաինայում զենք արտադրելու, գնելու համար, և ժամանակին ռազմաճակատ ուղարկած յուրաքանչյուր արկ, յուրաքանչյուր անոթաչու թռչող սարք, հրետան ու յուրաքանչյուր միավոր մեր զինվորների ուժի և հզորության բարձրացումն է, որը փրկում է նրանց կյանքը, ընդգծել է կառավարության ղեկավարը։ Շմիգալը նաև հայտնել է, որ մինչև տարեվերջ Ուկրաինան կարտադրի 1.5 միլիոն անոթաչու թռչող սարք։ Մեջբերեմ, մենք ոչ միայն արտադրում ենք անոթաչու թռչող սարքեր, այլև կադրեր ենք պատրաստում դրանց շահագործման համար։ Այսօր նախարարների կաբինետը սկսել է անոթաչու թռչող սարքերի օպերատորների դպրոցների հավաստագրման փորձնական նախագիծը։ Մենք հստակ պահանջներ ենք դնում այս դպրոցների համար, միավորում ենք ուսումնական գործընթացը, անոթաչու թռչող սարքերի պատրաստված օպերատորների համար ավելի հեշտ կլինի ստանալ համապատասխան ռազմական մասնագիտություն, ասել է Շմիգալը։ Իր հերթին 3 երեկոյան նախագահ Զելենսկին ասել է, որ Ուկրաինան ի վիճակի է ամեն տարի արտադրել 4 միլիոն անոթաչու թռչող սարք։ Արդեն կոնտրակտավորվել է 1.5 միլիոն անոթաչու թռչող սարք, սա այն 1.5 միլիոնն է, որի մասին ասում էր վարչապետ Շմիգալը, որը մինչև տարվա վերջ պետք է արտադրվի։ Նախագահը հիշեցրել է, որ ուկրաինացի պաշտպաններն արդեն օգտագործում են ուկրաինական զենքի նոր դասի Պալյանիցը, հեռահար հրթիռ անոթաչու թռչող սարքը։ Ուկրաինայի զինված ուժերը օգտագործում են նաև այլ հեռահար դրոններ և ծովային անոթաչու սարքեր։ Պետության ղեկավարի խոսքով ուկրաինական նոր բալիստիկ հրթիռը հաջողությամբ անցել է թռիչքային փորձարկումները։ Ուկրաինան ունի նաև Նեպտուններ և ամեն ամիս արտադրում է առնվազն 15 Բոգդան հրետանային ինքնագնաց կայանքներ։ Իմ կողմից ասեմ, սա չեխական Դանա ինքնագնաց հրետանային կայանքների ուկրաինական տարբերակներ, շատերը շփոթում են Սեզարների հետ, բայց նրանք մի փոքր տարբեր են։ Ինչ վերաբերում է Սեզարներին, ապա Լեոպարդ տանկեր և Սեզար հրետանային ինքնագնաց կայանքներ արտադրողը արդեն մասնաճյուղ է բացել Ուկրաինայում։ Նոր ձեռնարկությունը կապահովի սպառազինությունների արդյունավետ սպասարկումն ու վերանորոգումը, որոնք ակտիվորեն օգտագործվում են ուկրաինացի զինվորականների կողմից։ Ձեռնարկության մամուլի ծառայությունը պարզաբանել է, որ հոկտեմբերին ընկերությունը Կիևում բացել է դուստր ձեռնարկություն KNDS Ukraine սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն։ Ընկերությունը նշել է, որ Ուկրաինան առաջին գծում օգտագործում է կամ արդեն պայմանագիր է կնքել օգտագործելու համար գրեթե 800 զինատեսակների,
ինչպես նաև ֆրանս-գերմանական ասոցիացիայի կողմից արտադրված այլ դինամթերքի, ինչը նրանց դարձնում է արդյունաբերական ամենակարևոր գործընկերներից մեկը։ Բացի այդ, ընկերությունը կօգնի ուկրաինական արդյունաբերությանը ավելի արդյունավետ կերպով իրականացնել գերմանա-ֆրանսիական կողմից արտադրված զենքի տեխնիկական սպասարկումը, վերանորոգումը և հիմնանորոգումը։ Խոսքը մասնավորապես Լեոպարդ 1, Լեոպարդ 2 տանկերի, Սեզարների, գերմանական PZH 2000 հրետանային կայանքների AMX-10RS զրահամեքենաների մասին է։ Այսպես փակում ենք ռուսային քարոզիչների բերանները, ովքեր չեն նկատում, որ իրենց երկիրն է հարձակվել Ուկրաինայի վրա։ Պատերազմ սկսելով Ուկրաինայի դեմ, ռուսները փորձում են արևմուտքին մեղադրել Ուկրաինային զենք վաճառելու մեջ։ Դե, եթե արևմուտքից շատ են նեղանում, ուրեմն նորագույն տեխնոլոգիաներով պատրաստված ուկրաինական զենքը կօգտագործվի Ոսոխի դեմ։ Անդրադառնանք Հայաստանի և Ուկրաինայի արտգործնախարարությունների ղեկավարների հանդիպման թեմային։ Հայաստանի և Ուկրաինայի արտգործնախարարները քննարկել են երկու երկրների միջև ձևավորված քաղաքական երկխոսության և համագործակցության ամրապնդման ուղղված աշխատանքները։ Այդ համատեքստում մասնավորապես ընդգծվել է արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև պարբերական քաղաքական խորհրդակցությունների անցկացման կարևորությունը։ Իմ կողմից ասեմ, որ լավ կլիներ, որ հարաբերությունների զարգացման օրակարգեր կազմվեին։ Օրինակ, Ուկրաինան կարող է օգնել Հայաստանին դիվերսիֆիկացնել և ամրապնդել Հայաստանի պարենային անվտանգությունը։ Ուկրաինան կարող է նաև օգնել հայկական լոգիստիկային ավելի արդյունավետ արտահանման համար։ Միևնույն ժամանակ մենք կարդում ենք տրամադրվող պաշտոնական տեքստերը և ուրախանում գոնե հանդիպումների համար։ Հուսանք, որ զարգացումները իրական կլինեն և հանդիպումները ձևական բնույթ չեն կրում։ Անդրադառնանք մերձավոր արևելքին, էսկալացիան լավ բան չի հուշում տարածաշրջանի համար, ուստի Հայաստանի իշխանությունները պետք է հոգտանեն երկրի անվտանգության մասին։ Առաջին հերթին պետք է լուծվի հակաօդային պաշտպանության հարցը։ Իսրայելի փորձը ցույց է տալիս, որ երբ ունես հակաօդային պաշտպանություն, նույնիսկ 180 հրթիռը մեծ վնաս չի հասցնի։ Իրանի նախագահ Մահութ Պեզեշկյանը հարցակումն անվանել է ճակերտների մեջ ուժային պատասխան Իսրայելի իբր ագրեսիային, որը տրվել է ճակերտների մեջ տարածաշրջանում խաղաղություն և անվտանգություն հաստատելու նպատակով։ Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խոմենեին սպառնացել, որ հարվածները կդառնան ավելի ուժեղ և ցավոտ։ Նմանատիպ սպառնալիքներ հնչեցին Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսից։ Մեջբերեմ, եթե Իսրայելը պատասխան տա, մենք 1000 անգամ ավելի ուժեղ հարված ենք նրան։ Սրանք կարծես Պուտինի աշակերտներն են, նրանք գիտեն միայն դատարկ սպառնալիքներ հնչեցնել։ Երեք տեսանք, ինչ են ընդունակ ընդամենը։ Իսրայելի բանակի խոսնակ Դանիել Հագարին Ֆրանսպրես գործակալությանն ասել է, որ Իրանի հարձակման նպատակն է սպանել հազարավոր խաղաղ բնակիչների։ Քաղաքացիներին սպանելու մտադրությունն աննախադեպ է, ասել է նա։ Հագարին Իրանի հարձակումն անվանել է վտանգավոր էսկալացիա, որը կունենա հետևանքներ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն նույնպես նշել է, որ Իրանի ծրագիրը խափանվել է Իսրայելի հոպ առաջադեմ համակարգի շնորհիվ։ Նեթանյահուի խոսքով Իրանը հարձակվելով Իսրայելի վրա թույլ է տվել մեծ սխալ, որի համար կվճարի։ Ամերիկյան ընտրություններից երկու բառ խոսենք։ Պենսիլվանիայում կարևորագույն նահանգում Հարիսն ունի հավանաբար ընտրողների 49%-ը, Թրամփի 47%-ի դիմաց, իսկ 3%-ը դեռ չի կողմնորոշվել։ Սա շատ կարևոր նահանգ է և շատ կարևոր արդյունք է գրանցել Կամալա Հարիսը։ Անդրադառնանք նաև Բաքվի, Վաշինգտոնի կողմնակալության մեջ մեղադրանքին։ Պաշտոնական Երևանը պետք է օգտագործի Բաքվի նման քայլերը արևմտյան երկրների, մասնավորապես ԱՄՆ-ի դեպքում, հայկական նարատիվների ավելի հստակ արտահայտման համար, ավելի արդյունավետ հայկական շահերը պաշտպանելու համար։ Այսօրվա մեր կարճ թողարկումը ավարտեմ։ Հուսամ հնչեցված թեմաները ձեզ համար կարևոր էին և հետաքրքիր։ Սպասում եմ ձեր մեկնաբանություններին, լայքերին։ Շնորհակալ եմ նաև մեր եթերների տարածման համար։ Այսօր այսքանը, կհանդիպենք։